Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Լեոնա Վալերի հաբում առաջինը ինչին պետք է ուշադրություն դարձնել, դա ինչպես տեսնում եք, չքնախ տարածքն է։ Մարդկությունից կտրված ու բնությանը մոտ, այն ապահով տուն է հիշեցնում, ինչն էլ պետք է մարդուն, ով որոշել է օգնության դիմել։ Կախվածության մեջ գտնվող մարդու համար շատ կարևոր է ոչ միայն ապահով զգալը, այլև հնարավորինս հեռու լինել այն միջավայրից, որտեղ նա ապրել է։ Լեոնա Վալի ռիհաբի տարիների աշխատանքային փորձը ստեղծում է պարզապես անմրցունակ որակ, ինչով նրանք պատրաստ են կիսվելու գործընկերների հետ, այդ թվում նաև Հայաստանից։ Չկա գարուն, երբ մենք ականատեսը չլինենք ծառերի ետի։ Մասնագետները սրան անվանում են խորը ետ, հանրությունը սրան անվանում է ծառերի քաչալացում կամ ծառերի սպանդ։ Արդեն տարիներ տևող այս բաց հարցերին այս տարի գումարվեցին սակուրաները եւ ժապկետնանց ու իրենց ֆունկցիան չկատարող ծառերը։ Այս եւ քաղաքի կանաչապատման վերաբերող այլ հարցերի մասին մենք բացում ենք թեման հյուրերի հետ։ Այսօր մեր տաղավարում է ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության իրավապաշտպան Նարե Արամյանը։ Բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Թախտաջյանի անվան Բուսաբանության ինստիտուտի գիտական ղեկավար, կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ժիրայր Վարդանյանը, բնապահպան Սիլվա Ադամյանը, կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հոակի տնօրեն Արմեն Բեգոյանը, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, դուք որպես ծառագիտության առաջատար մասնագետ, ի՞նչ է կատարվում ծառերի հետ մասնագիտական կամ մարդկային լեզվով, ի՞նչ կանվանեք սա։ Նշեմ, որ շատ ակտուալ թեմա են քննարկում։ Վերջին 2-3 տասնամյակների ընթացքում, հետխորհրդային տարիներին, մեզ մոտ ծառերի հետ առնչվող քննարկումները շատ զգայուն են դարձել, շատ էմոցիոնալ, երբեմն այդպես ագրեսիվ դրսևորումներ են ունենում։ Ունեք դրա ինչու՞ի պատասխան, ինչու է դարձել այդպես։ Կարող եմ շարունակել ու անդրադառնալ ինչու՞ի։ Ուրեմն 90-ական թվականներին, էներգետիկ ծանր տարիներին, Հանրապետությունում զանգվածաբար հատվեցին անտառային տնկարկներ, քաղաքային կանաչ տնկարկներ, ընդհուպ մինչև մեր Բուսաբանական այգու ավելի արժեքավոր կոլեկցիոն հավաքածուների ծառատեսակներ։ Այդ տարիներին այնպիսի մասշտաբով, անկառավարելի, անվերահսկելի մասշտաբով դա կատարվեց, որ բնակության մոտ դա արդեն այդպես զգայուն շատ ռիսկային թեմա դարձավ, որովհետև այդ ծառահատումները այդ տարիներին ավելի շատ ուղղված էին բնակչությանը ապահովել վառելիքով, էներգետիկ ծանր տարիներին, բայց դրանից հետո այդ պրոցեսը շարունակվեց եւ նկատում էր քաղաքի բնակիչը, որ երբեմն դա արվում է իրենց շենքի բակում, ավտոտնակ եւ այլ նպատակներով։ Այդ տարիներից մարդկանց մոտ չի դադարել այդ պրոցեսը եւ երբ նկատում են ծառը հատվում, ծառը կտրվում, նշանակում է դրա հետևում ինչ-որ մի բան կա այլ նպատակով, ոչ թե ծառը հասել է իր կենսունակության ավարտին, չորացել է, ծերացել է, փոխարինման պիտանի, այլ նպատակներ են, այլ շարժումներ։ Այսինքն տրավմաների պատճառով է հոգեբանական այդպես ընկալում հասարակությունը։ Նո, այդպես արդեն մեր բնակության մեջ մտած է, որ եթե ծառը կտրում են, մանավանդ այդ էտի աշխատանքների ժամանակ երբեմն խախտում են էտի պահանջները, տվյալ ծառին վերաբերող էտի աշխատանքը, էտի առանձնահատկությունը, այլ ավելի շատ էր կտրվում տարիներ շարունակ։ Եվ այդ էտի ոչ մասնագիտական, ոչ կանոնավոր հատելու պրոցեսը նույնպես նպաստել է այդ ծառերը ժամանակից շուտ շարքից դուրս գան, եւ այսօր փաստի առաջ կանգնենք, որ այդ ծառերը պիտանի չեն։ Տիկին Ադամյան, գլխի շարժումով նկատեցի, որ չեք համաձայնում, ինչու՞։ Գիտեք, ես մասամբ համաձայնում պարոն Վարդանյանի ուրեմն ասացներին, բայց խնդիրը նրանում նա, որ այնպիսի պրոցեսներ են կատարվել Երևան քաղաքում, ուղղակի անկառավարելի, մենք կորցրեցինք Դալմայի այգիները, մենք կորցրեցինք Նորքում
մի մեծ ուրեմն հեկտարով էր այգիներ։ Մենք կորցրեցինք մոնումենտի ուրեմն այդ շրջադարձի վրայի ամբողջ ծառերը։ Սա անվանել, որ մարդիկ ուրեմն տրավմայի պատճառով այսօր հուսահատվել են եւ չեն կարողանում իրենք իրենց կառավարել, իրականությունը ցավոք այլ է։ Մենք եկել հասել ենք։ Հա, պարոն Վարդանյան, իհարկե ես ձեզ հետ համաձայն եմ, այդպես է սկսվել, բայց հետոն եղել է սարսափելի։ Հիմա էլ եթե պարոն Վարդանյան դուք ուրախալի լինեք, այն ճանապարհը, որ գնում է դեպի Բուսաբանական այգի, դեպի Արտմետ, դուք տեսել եք, թե այնտեղ ինչպիսի ուրեմն շինարարություններ են գնում, եւ նույնիսկ Բուսաբանական այգում ի տարածքը տրամադրվել էր շին կազմակերպությանը, որը իր ամբողջ ուրեմն շինարարական տեխնիկան տեղադրել էր այդտեղ, հիմա փորում քանդում է, այդտեղ էլ ծառեր կա, փորում քանդում են եւ ուրեմն շինություն են այդտեղ կառուցելու։ Եվ սա միայն դա չէ։ Հիմա նայեք, մենք ունենք բազմաթիվ այգիներ, որոնք որպես այգի արդեն իրենք գոյություն չունեն։ Եթե վերցնենք մենք Պուրակը, ուրեմն Օղակաձև այգին, որտեղ տարիներ շառունակ մեր կազմակերպությունը աշխատել է, որտեղ այնտեղ շատ հետաքրքիր թռչնատեսակներ կային եւ մենք հարյուրավոր թռչնաբներ էինք այդտեղ տեղադրում։ Հիմա այնտեղ այնպիսի վիճակ է, այնպիսի կառուցապատում է եղել, այնքան ծառեր են հատվել, որ խոսել նրա մասին, որտեղ կարող է ինչ որ կենսաբազմազանություն լինի կամ ծառ պաշտպանվի, ուղակի անհետ է։ Սա է մեր վիճակը։ Կենտրոնանամ այն ամենի շուրջ, ինչը հանրային մեծ քննարկում եղավ, այսինքն ծառերի փոխարինումը, ասում էին ժամկետանց ծառեր, որ առաջ առնվազն ես առաջին անգամ եմ լսել այդ արտահայտությունը։ Ինչ է նշանակում, որ ծառն այլևս իր ֆունկցիան չի կատարում։ Տեսեք, բնության մեջ ամեն բան ունի իր կյանքը, մարդը, կենդանին, այդ թվում նաև բույսը։ Յուրաքանչյուր բույս ունի իր կյանքը, օրինակ սոսիները ունեն 1000 տարվա կյանք, ինչը զարդարում է մեր քաղաքը հիմնական։ Թերիները բնության 1000 տարվական քաղաքային պայմաններում իրանք ապրում են, պարոն Վարդանյան ավելի ճիշտ կասի, ստրեսային պայմաններում, դրանց կյանքը կրճատվում է մոտ կիսով չափ, այսինքն այդ սոսիները ինչպես է լինի Երևանում կապրեն մոտ 500 տարի։ Հիմա թերիների կյանքը 100-150 տարի է։ Որ հասկանալի լինի, իսկ ստրես ինչ նկատի ունենք, որ ինքը քաղաքային պայմաններում է, անընդհատ այդ աղտոտվածության, այդ գազերի, անտարային միջավայր չի, այսինքն ինքը ստրեսային վիճակում է ապրում, իր բնական վիճակում ինչպես որ կաճեր մի որևիցե անտառում, չէ, այդպես չի, ինքը անընդհատ ստրեսի է ենթարկում, որովհետև Բերովի է, որովհետև Երևանը մեծ հաշվով անապատային, կիսաանապատային տարածք է, դրանք բոլորը Բերովի եւ Տնկովի, հա, այսպես ասած, անտառներ կամ ծառեր են, եւ այդ բուսականությունը, ինչը որ ապրում է Երևան քաղաքում, ինքը ամենօրյա ստրեսի է ենթարկվում, որովհետեւ իր բնապկլիմայական պայմաններից գտնվում է շատ ավելի վատ պայմաններում, քան պետք է գտնվեր։ Դրա համար դրանց տարիքը դա ավելի գրագետ, իհարկե, պարոն Վարդանյանը կասի, դրանց տարիքը կրճատվում է կիսով չափ քաղաքային պայմաններում, դա ոչ Երևանին չի վերաբերվում, բոլոր քաղաքներին, աշխարհի բոլոր տեղերին եւ հատկապես Երևանին։ Քանի տարեկան էին այդ ծառերը, որոնք չանցան թոշակի, այլ գնացին գերեզմանոց։ Տեսեք, ցանկացած կենդանի օրգանիզմ կոնկրետ դեպքում ծառ ունի կյանքի սահմանային տարիք, ինչքան կարող է ապրել։ Խոսքը քաղաքանության մեջ երբ նշում են, գրում ենք, ապրում են անպայման մինչեւը կա, մինչեւ 200, մինչեւ 500, այդ մինչևը իր լավագույն բարենպաստ պայմաններում կարող է հասնել 500-ի, 1000-ի եւ այլն։ Երբ խոսքը վերաբերում է կանաչ տնկարքին, քաղաքային պայմաններում, այսինքն այդ ծառը ոչ թե իր հոժար կամքով է աճում, այլ մենք ենք վերել, փորձում ենք աճեցնել, համոզում ենք, որ այս պայմաններում աճի, իսկ այդ պայմանները առանձնապես նպաստավոր չեն իր կենսաբանական առանձնահատկությունները չեն համընկնում, մանավանդ մեր Երևանի պայմաններում, այդ ուրբանիզացիայի ներկա իրավիճակում, օդի, ծխի, գազի այդ փոշու եւ խնամքի երբեմն պակասի ռոռոքման, այդ բոլորը նպաստում են, գումարվում է Երևանի ոչ այնքան բարենպաստ դենդրոկլիմայական պայմանները, եւ այդ ծառը, ճիշտ նշեց պարոն Բեգուանը, եթե ոչ կիսով չափ, ապա մեծ մասամբ այդպես 50-60%-ով կրճատվում են նրանց ցանկի տևողությունը։ Այդ պայմաններում նրանք չեն կարող, սոսին մի քիչ շատ ասեցի, 500 քաղաքի համար էլի շատ է, ավելի քիչ կարող են, բայց երկարակյաց են սոսիները իրենք բնական միջավայրում, եթե գնանք սոսիները տեսնենք
ծավգետի ափին Շիկահողի արգելոցում մեր Զանգեզուրում կտեսնենք մինչև 35-40 մետր բարձրությամբ հսկայական ծառեր են, որովհետև գտնվում են իրենց կենսաբանական ուրեմն պահանջներին բավարար պայմաններում։ Մենք նկատել ենք վերջին ժամանակահատվածում իրականում այսպես է ստացվում։ Իրական լուրի մատուցումը հասարակությանը շատ ավելի դժվար է, որովհետև դա արդարացում է ընկալվում, քան սկանդալային մասը դրա։ Վերջին կատարվածը սակուրաների շնորհիվ հայտնի դարձավ, սկսեցին մեմերը, հումորային անընդհատ մեկնաբանությունները։ Ինչու սակուրաներ եւ ի վերջո սակուրաները մի մասն են եղել այդ փոփոխությունների, թե ամբողջովին փոխարինվել են սակուրաներով։ Նախ այստեղ ձեր բարձացած այո, որ լավ լուրը նորմալ սկանդալային լուրն է բնակցությունը այսպես հետևում եւ այստեղ մեղադրելու ունեմ նաեւ ես լրատվամիջոցներին։ Լրատվամիջոցները առանց նայելու, թե ումից են վերցնում տվյալ հարցազրույցը, մարդը ինչ ուզում ներկայանում է, այնուհետև այդ հարցազրույցը վերցրում են որոշ իհարկե լրատվամիջոցներ, մարդը ինչ ասես իրեն կոչում է, ինքն իրեն այդ պահին, օրինակ ես հիմա ինձ կոչում եմ որպես լավ տիեզերագնաց եւ ձեզնից պահանջում եմ, որ ինձնից հարցազրույց վերցրեք, օրինակ NASA-ի կամ ամերիկյան տիեզերագնացության գործակալության վերաբերյալ շատ մեծ դիտողություններ ունեմ եւ պատկերացեք դուք լրջորեն ինձնից այդ հարցազրույցը վերցնում եք, մի հատ էլ հետո գնում եք NASA-ի մասնագետներին, հարցնում եք, խնդրում եք հերքել կամ հաստատել իմ ասած անհետեթությունները, որովհետեւ դրանք անհետեթություններ կլինեն։ Հիմա այստեղ մենք ունենք լրատվական դաշտի հետ իմ վերջին շփումները ինձ բերեց այն համոզման, որ մենք ունենք շատ մեծ բաց, որ որոշ լրատվամիջոցներ, կարևոր չի ով է խոսում, ինչ է խոսում, ինչ է ներկայացել, այդ նյութը եթեր են բաց թողնում եւ որոշ դեպքերում անգրագետ կամ որոշ դեպքերում նաեւ միտումնավոր, ելնելով նեղ անձնական ինչ-որ շահերից հնչեցված A կամ B միտքը, լրատվամիջոցներով հասցվում է հանրությանը եւ հանրությանը ենթարկում է ստրեսի, որովհետեւ տանը նստած քաղաքացին պարտավոր չէ հասկանալ, հա, լինել տվյալ դեպքում ծառագետ, բուսաբան, հողագետ, դենդրոլոգ, այսպես։ Նա լսում է հերոստատեսությամբ ինչ-որ մեկի կարծիքը եւ մտածելով, որ այս անձնավորությունը խոսում է այս կամ այն լրատվամիջոցով, տակն էլ այդ գրվում է, որ այդ ինքնակոչ իր կոչումները, եւ մարդը ավելորդ ենթարկում է ստրեսի, ինչ տեղի ունեցավ այո սակուրաների հետ կապված։ Պարոն Բեգոյան, չեմ կարող նախ չհամաձայնել ձեզ հետ, բայց երկրորդ հերթին լրատվության կողմից կարող եմ դնել հակափաստարկ ձեր ասացի առաջ, որովհետեւ տեսեք, շատ հաճախ նույն այդ մասնագետները, որոնք պիտի խոսեն, չեն տալիս հարցազրույցներ պայմանավորված լրատվական գործակալությամբ կամ հեռուստաալիքով։ Ո՞վ եք դուք, որ լրատվական միջոցն եք ներկայացնում, չէ, մենք ձեզ չենք տալու հարցազրույց։ Քանի դեռ չկա այդ վստահությունը կուլտուրան, այնուամենայնիվ դուք համաձայնել եք այսօր եկել եք վստահ լինելով, որ ունենալու եք, ակնկալում եմ առողջ խոսակցություն, զրույց, բանավեճ, եւ այստեղ տեսեք շատ կարեւոր բան կա, որ մեր ասածը հենց հիմա, չէ, լրատվամիջոց ենք, մենք գտնվում ենք այս հեռուստաընկերության տաղավարում, եւ քաղաքացին լսելով ինչ որտեղ կարծիք է կազմելու։ Եւ եթե այս պարագայը մեզանից որևիցե մեկը ինքնակոչ ինչ որ կարծիքներ հայտնի, քաղաքացին պարտավոր չէ հասկանալու այն աստիճանի, արդյոք ես ճիշտ եմ ասում եւ տիրապետում։ Սա է խնդիրը։ Այդ դեպքում իմ պատասխանատվության հարցն է գալիս, որովհետեւ ես համենայն դեպս մի շատ ուշադիր եմ այն մարդկանց, ովքեր իմ տաղավարում հավլիցի այս հերոսը։ Տեսեք, ինչի եմ ասում, որովհետեւ գաղտնիք չէ, որ ես ունեմ հերոստատիտողի մեծ բանակ, եւ ես ամեն դեպքում գիտակցում եմ այդ պարտավորությունը, ով է խոսում այսօր բնապահպանության մասին այս տաղավարից։ Ունի արդյոք այդ իրավունք կամ անհրաժեշտ գիտելիքը նման կարծիք արտահայտելու կամ մասնակցելու համար բանավեճի։ Դուք այդպես եք մոտենում, դրա համար էլ օրինակ անձամբ ես մեծ հաճույքով եմ եկել ձեր հաղորդմանը։ Շնորհակալ եմ։ Որովհետև ես էլ եմ նայում հերոստացույց եւ տեսնում եմ, որ անկողմնակալ հաղորդումներ եմ տեսնում այս հեռուստաալիքով, եւ դրան գումարած, եթե ինչ-որ հարցեր քննարկվում է, այնտեղ տեսնում եմ մասնագետների, այլ ոչ ինքնակոչերի, որոնք կարող են պահիտակ ինչ ուզեք ասեն եւ բնակության ենթարկեն ստրեսին։ Լավ, վերադառնանք վերտարությանը, սակուրաներին, հա, ինչու դարձավ դա այդքան մեծ թեմա, ինչու սակուրան, եթե Ճապոնիայում դա
հրաշալի էր, գեղեցիկ էր բոլորս։ Ինչու՞ Ճապոնիայում։ Սակուրան զարդարում ենք աշխարհի գրեթե բոլոր քաղաքները, սկսած Վաշինգտոնից, Նյու Յորքից, վերջացրած Ռոմով ու Փարիզով։ Ճիշտ է։ Վաշինգտոնը չենք, ոչ էլ Նյու Յորքն ենք։ Մենք էլ Երևանն ենք։ Մենք Երևանն ենք։ Դուք հաշվի չեք առնում, որ մենք ունենք հատուկ տիպիկ կենսաբազմազանություն, ունենք թռչունների մեծ քանակություն, 150 տեսակից ավելի թռչուններ կան Երևանում, որոնք բնադրվում են ծառերի վրա։ Իսկ կարող է արդյոք թռչունը բնադրվել սակուրայի վրա։ Դուք որտեղ եք տեսել, որ Հայաստանի Հանրապետությունում սակուրայի վրա որևէ ուրեմն թռչուն բնադրվի։ Կան նախ երկար չի մնացել, որ Երևան կա, թե չի, կլինի եւ կբնադրվի։ Չի բնադրվելու։ Ես ձեզ կարող եմ որպես մարդ, որը մոտավոր մի 20 տարի արդեն զբաղվում է թռչուններով, կարող եմ ձեզ հստակ ասել, որ փոփոխություն է լինելու կենսաբազմազանության մեջ, քանի որ դա հատուկ տեսակ չէ Հայաստանի Հանրապետության համար, Երևան քաղաքի համար, այդ որ հիմա դուք ասում եք, մարդիկ ելույթ են ունեցել ու ասել են, որ դեմ են։ Ես ճանաչում եմ մարդկանց, որոնք բավականին լավ մասնագետներ են, հենց քաղաքի ուրեմն կանաչապատման, եւ հենց իրենք են ելույթ ունեցել եւ խոսել ուրեմն նրա մասին, որ սա ճիշտ ուրեմն մոտեցում չի։ Բայց եթե թույլ կտաք, մեկ պատկերացնենք, որ մենք խոսում ենք նույն թեմայից ուղղակի տարբեր ուղղություններով, եւ թե վստահության ձեր կողմից նշված, թե ընդհանուր առմամբ տեղեկատվական դաշտի ոչ այդքան էլ իրականության համապատասխանող իրավիճակը գալիս է հենց այն հանգամանքից, որ մենք չունենք համակարգային մոտեցումներ առնվազն քաղաքային միջավայրի կարգավորման շուրջ, որովհետև քաղաքային միջավայրի ընդհանուր առմամբ ոչ միայն մայրաքաղաքին է խոսքը վերաբերում, այլ մենք գիտեք, վերջերս նույնպես ուսումնասիրություն արեցինք մյուս բոլոր քաղաքներում, անկանոն իրավիճակը ամենևին չի էլ գալիս քաղաքային իշխանությունից կամ համայնքից, հնարավոր չէ կանաչապատման խնդիրը լուծել համայնքային մակարդակով։ Մենք պետք է համաձայնվենք եւ բոլորս գանք մեկ հարթություն՝ նախև առաջ օրենսդրական դաշտի կարգավորմամբ, երկրորդը ընդհանուր կանաչ ռազմավարության մշակմամբ։ Մինչ օրս մենք չգիտենք, օրինակ, ինչպիսի բուսատեսակներ, այդ թվում եւ ծառեր, ինչպիսի հատվածներում, ինչ խտությամբ եւ ինչ քանակի են մեզ անհրաժեշտ։ Երբ մենք տարեկան ասում ենք, մենք կտնկենք դիցուկ այս ամիս ծառատունքի ընթացքում 15,000 ինչ որ մի քանի տեսակի ծառեր, մենք չունենք դրա ներքևում գտնվող այն հիմնավորումը, որը բնակչության համար հասանելի լեզվով իրազեկման գործընթացի միջոցով հասկանալի կդառնա։ Եվ չենք կարող մենք անընդհատ չվիճել այս խնդրի շուրջ, որովհետև մեկի համար խորը էտը ծառի բացարձակ առողջացման, եւ դա այո նույնպես կարող է գիտականորեն հիմնավորված լինել գործընթացի սկիզբը, մյուսի համար, որ ինքը այդ ամառվա ընթացքում չի ունենալու ստվեր կամ բավականաչափ տերև թթվածնի համար։ Հիմնավորում, եթե ճիշտ է արվում, դա ճիշտ ժամանակին, ճիշտ ծառի հետ։ Որն է դրա ճիշտ ժամանակը, գարունը թե աշունը։ Ես փորձեմ արձագանքել իմ գործընկերներին, նախ Տիկին Ադամյան։ Մենք ծառագիտությունը եւ կանաչապատումը նույնպես կոնկրետ գիտություններ են, ունեն իրենց սկզբունքները, իրենց մոտեցումները, եւ եթե մենք դիտարկում ենք ծառին անտառում այլ պահանջ, այլ մոտեցում ունենք, երբ այդ ծառը, եթե պիտանի է, բերում ենք կանաչապատման մեջ կանաչ տնկարկում, եթե փուրակում ենք, այլ պահանջ ունենք, եթե փողոցային ծառուի այլ պահանջ, հետեւաբար այդտեղ ծառերը, ծառաբույսերը պետք է ունենան ֆունկցիոնալ, իրենց ֆունկցիոնալ նշանակության համապատասխան։ Այդ մասնագետը պետք է մտածի, եթե փողոցային տնկարկ է ստեղծում, ամեն ծառատեսակ չէ, որ նրանից կարելի է փողոցային տնկարկում շարքով սլացիկ, այդ իրավիճակը, մայթի լայնուտ, շատ հանգամանքներ, դες այս ժամանակ չկա, որ խորանանք, շատ հանգամանքներ պիտի հաշվի առնել։ Եվ Տիկին Ադամյան, այստեղ մենք եթե փորձենք թռչունների պահանջով ղեկավարվել, շատ հեռու կգնանք։ Մենք առաջին հերթին կանաչ տնկարկ ստեղծում ենք, ելնելով դա նաև պիտի հաշվի առնել, բայց դա շատ ավելի հետին հանգամանք է։ Պիտի առաջին հերթին նայենք այդ ծառատեսակը էկոլոգիական տեսակից, այս քաղաքի, այս կլիմայի պայմաններին բավարարում է առաջին հերթին, եւ երկրորդը, եթե քաղաքային կանաչ տնկարկ է, գեղազարդություն պիտի ունենա։ Կանաչ տնկարկում պարտադիր նա պիտի որևէ ձևով
հատկապես ծաղկման շրջանում պիտի լավ ծաղկի, երկարատև ծաղկի, օրինակ ստեղծում ենք երկարատև ծաղկման այգի, այնտեղ պիտի գեղեցիկ տեսքով, ծաղիկներով, բույսեր, երկարատև, ժամկետը մեկը մեկին հաջորդելով գնա դառնա այգի։ Այնտեղ ամեն պատահական բան չի, սակուրան այնտեղ կարող է լինի, բայց գնդաձևակացիան, որը գեղեցիկ է իր գնդաձևության մեջ ընդամենը, նա չի ծաղկում, նա չի կարող այնտեղ լինել, որովհետև նա չի ծաղկում։ Այսինքն մասնագետները պետք է ճիշտ դասավորեն, բայց բոլոր դեպքերում ես էլ այն մտքին եմ, որ այստեղ այս ոլորտը կարծես նեղ մասնագիտական ոլորտ չի դիտարկում յուրաքանչյուր քաղաքացի, մտածում է, դե ծառը էլի, ես նկատում եմ, որ բոլորս հասկանում են։ Եվ մեկ էլ մի բան, ես արդեն եմ, որովհետև շատերը գուցե գյուղատնտեսական աշխատանքների մեջ պարզապես ներգրավված լինելով քաղաքացիները, կարծում են, որ ունեն բավարար դիտելիք եւ չպիտի լսեն մասնագետներին։ Ես թեմայի քննարկման շահարկման ընթացքում կամ մասնագետները չունեն այդ տարբեր արձագանքների ժամանակ, ինտերվյուների ժամանակ ասում եմ, նայում ենք հաստաբուն ծառը, ասում եմ, ես ծառագիտության պրոֆեսոր եմ, ծառագիտության դասագիրք եմ ստացել, մեջը ծառ կենսաձևը, որ բնության մեջ գոյություն ունի, մեկնաբանում եմ, ուսանողից էլ հարցնում եմ, որն է ծառը, որը թուփ, ծառը պիտի ունենա ընդգծված բուն, ունենա կմախքային բազմամյա ճյուղեր, վրեն սաղարթ, որտեղ տեղի է ունենում ֆոտոսինթեզի պրոցես եւ արտադրվում է թթվածին։ Հիմա եթե իրեն պետք չի, այդ մարդը նայում է ներքև, ասում է, «Այս հաստաբուն ծառը ուր է»,  ասում ծառը այնտեղ չի, բարձացեք վերև նայեք, որտեղ որ թթվածին պիտի արտադրվի, այդ վերևը չկա։ Երբեմն պատահում է ծառը այն վիճակին է։ Հիմա չխորանանք ինչ պատճառով ինչ ծառը եկել հասել է այդ վիճակին, բայց բոլոր դեպքերում դա իր ֆունկցիան չի կատարում։ Այդպես է, ծառը պիտի կատարի իր ֆունկցիան։ Դուք արդեն հասցրեցիք նշել, որ նաև շատ հաճախ է ծառը գալիս է այդ իրավիճակի տարիների սխալ խնամքի պատճառով այդ թվում։ Թե ինչով են սակուրաները խանգարում թռչուններին կամ ճիշտ հակառակը, մենք դեռ կփորձենք հասկանալ։ Այս թեմայի շուրջ քննարկումները շատ հաճախ անհասկանալի է, ինչու դառնում են հումորի եւ ծաղրի առարկա։ Բայց եկեք վերջապես լսենք ու փորձենք հասկանալ, ինչ են ասում մասնագետները եւ հակակշիռ ինչ են լսում։ Բաց թեման մենք կշարունակենք դադարից հետո, հեռու մի գնացեք։ Ես հատուկ խնդրեցի տան տարածքից դուրս գալ ընդհանուր տարածքում տեսնելու համար, ձիուկների կողքնենք, որը մի մասն է, ոնց հասկանում եմ, նաև առօրյայի ու ժամանցի, որը դուք ապահովում եք տան բնակիչների համար, ես իրենց այդպես եմ ուզում ասել։ Էլ ինչ է մտնում այդ ամենի մեջ, ինչով կարող են զբաղվածություն ապահովել բնակիչները։ Զբաղվածության համար կենթանիների մի մասը, որտեղ որ հիմա մենք գտնվում ենք, այս հնարավորությունը տալիս իրանց գալու կերակրելու, ոնց որ մի հատ այդ առօրյայից դուրս գալու համար։ Մնացած զբաղվածության համար ունենք սպորտզալ, ունենք փուլ, որը որ տեսակ ընդեղ լողավազան, այո։ Եվ դրա հետ մեկտեղ ունենք սպա, մասաժ թերապիաներ, որը որ հիմա ուզում ենք արդեն ընդգրկել յոգա թերապիաները նմանապես։ Նկատեցի նաև կար մեծ կինո սրահ, որտեղ կարող էին ֆիլմեր դիտել եւ ոչ միայն ֆիլմեր։ Ոչ միայն ֆիլմեր եւ այդտեղ կարա լինել պրեզենտեյշնները, որ անում են ընդհանուր, երբ որ ասենք մեծ գրուպա լինում կամ ասենք աշխատողների հետ կարողանանք պրեզենտեյշները անցնել եւ այդ մուվի թատրը օգտագործում եք նաեւ դրա համար։ Ու նայում ես կողքը, տեսնում ես այս սարերը կենթանիներին ու խորը շունչ ես քաշում, հասկանում ես ինչքան կարելի է երջանիկ լինել, պարզապես բնությանը մոտիկ լինելով։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Բաց թեմայում մասնագետների հետ այսօր քննարկում ենք Երևանի ու ոչ միայն կանաչապատումն ու կանաչ տարածքները։
Վերջերս ՀՈԱԿ-ից հայտարարեցին ավելորդ ստրեսային վիճակներից զերծ մնալու համար եղանակային խիստ տակացումներին ընդառաջ աշխատանքները դադարեցնում ենք ու տեղափոխում ենք Աշուն։ Այո։ Ինչու՞։ Նախ մի փոքր թույլ տվեք անդրադառնամ թռչուններին։ Ուրեմն ինչ վերաբերում է թռչուններին, կանաչապատումը կամ տվյալ տարածքի տնկանյութը ծառը որոշելիս, այստեղ որևիցե պահանջ չկա, որ պետք է հաշվարկվի նաև թռչունների հետ կապված։ Լավ չի։ Ուրեմն, բայց ես մեր կողմից ուզում եմ ասեմ, երբ ծիծեռնակաբերդի բարձունքում մենք հիմնում էինք մի նոր անտառ, որը հիմնել ենք եւ կա, այնտեղ ընտրվել էր բուսազանգվածը, թե ինչ զանգվածով պետք է, եւ վերջի պահին մենք նկատեցինք տարածքում թռչունների ծիծեռնակաբերդի բարձունքում, եւ այնտեղ անմիջապես հավաքվեց խորուրդ մասնագետների, եւ մենք փոխեցինք ծառատեսակների մի զգալի մասը, ավելացնելով վայրի պտղատուներ, զուտ թռչունների, սկյուրերի եւ այդ մեր նկատած ուրեմն կենթանական աշխարհի ներկայացուցիչների համար։ Այնպես որ մեղադրել, որ այդ հանգամանքը, չնայած դա մեր ֆունկցիաների մեջ չի մտնում, բայց բոլոր դեպքերում մենք դա հաշվի ենք առել, եւ տնկված 3 նոր անտառներում էլ վայրի պտղատունների տեսակարգշիռը բավականին մեծ են կտրել, դա հենց արվել է թռչունների, սկյուրերի եւ այլ տեսակի կենդանիների համար։ Բայց դա չի նշանակում, պարոն Բեգլյան, որ ցային տնկարկում, այսինքն մայթեզրին, մենք այդտեղ այդ մասին մտածելու իրավունք չունենք եւ ճիշտ էլ չի։ Ուզում եմ հասկանալ, բայց դա չի նշանակում արդյոք, որ մոտեցումը չի եղել նաեւ գուցե պարզապես սխալ ուղղությամբ։ Ինչի եմ ասում, կենդանիները այնտեղ եղել են, չէ՞, վերջի րոպեին այդ թռչունները չեն եկել, որ աշխատակազմը դա նկատել է վերջին փուլում պարզապես, դա աշխատանքների պլանավորման կամ մոտեցման հարց կարող է լինել։ Տեսեք, դա աշխատակազմի խնդիր չի, աշխատակազմը կատարում է այնտեղ անտառ հիմնման աշխատանքներ։ Մենք ընդհանրապես, դա մեր ֆունկցիա, սա իմիջայլոց ես, մեր ֆունկցիաների մեջ որևիցե կերպ չի մտնում ուշադրություն դարձնել կենթանական աշխարհին, թե տվյալ վայրում ինչ է կատարվում։ Մենք այնտեղ կատարում ենք անտառ հիմնման, անտառ տնկարկ հիմնման աշխատանքներ։ Եվ ուղղակի սա իմիջայլոց, ասում եմ, նկատելով այնտեղ թռչուններին եւ սկյուրերի առկայությունը ծիծեռնակաբերդի բարձունքում, մենք այնտեղ վերջի պահին կատարեցինք մի շարք փոփոխություններ տնկանյութերի մեջ եւ ավելացրեցինք վայրի պտղատուներ, այսինքն մեղադրել մեզ, որ մենք այդ հարցին ուշադրություն չենք դարձնում, բայց հենց այդ ամբողջ խնդիրը, տեսեք, ինչու է դա դրվում մեկ կազմակերպության վրա այն դեպքում, երբ որ այդ կազմակերպությունը ոչ միայն պարտավոր չէ դա իմանալ, դա նաև լիազորության խնդիր է։ Այդ թե ինչու մենք պետք է ունենանք կանաչապատման համալիր, հանրապետական ծրագիր, եւ չեն կարող ձեզանից պահանջել մի բան, որ ընդհանրապես ձեր գործառութային նշանակությունը չպետք է լինի։ Այո, մի գուցե ամբողջ հանրապետության վրա պետք է ունենանք, բայց կոնկրետ Երևան քաղաքի վրա, Երևան քաղաքն ունի այս պահին ուրվագծված են այդ ծրագրերը, եւ դրա համար էր, որ Երևան քաղաքը, քաղաքապետարանը հրավիրեց մի մեծ գիտաժողով, եւ մենք այսպես չի, ծանոթների չի, որ հրավիրեցինք այդտեղ։ Ես պարոն Վարդանյանին այնտեղ առաջի անգամ եմ տեսել եւ ամենայն ազդվությամբ վստահեցնում եմ, այնտեղ ներկաների 99%-ին առաջի անգամ եմ տեսել։ Մեզ ներկայացվեց այն ցանկը գիտական ինստիտուտների եւ հեղինակավոր գիտնականների, եւ մենք չենք զլացել, բոլորին հրավիրել ենք այնտեղ։ Քննարկելու զուտ այսպիսի մի հարց. Ինչ անել քաղաքի կանաչ զանգվածները զբաղեցնող այդ ծառերի բների հետ, որովհետև դրանք ծառեր չեն, դա ծառերից մնացած բներ են։ Տեսեք, մի կողմից մենք բողոքում ենք, ասում ենք Երևանում կանաչ զանգվածները քիչ են, արդարացի ենք բողոքում։ Մյուս կողմից այդ քիչ կանաչ զանգվածների կեսը զբաղեցված են, կներեք, բուտաֆորիաներով, ոչինչ չանող ծառերի բներով, այսպես որ պատկերավոր ասենք։ Իսկ ո՞նց է հայտնվել այդ բունը այդտեղ, որը… Նախ պատճառները մի քանիս են, առաջին, որ… Ինչի է բուն դառել, չի շարունակել մնալ ծառ։ Առաջին որ կան ծառեր, որոնց կյանքի տևողությունը 50-60 տարի է, դա անցել է, դա արդեն 70-80, հիմի մարդուն ինչ ուզում ենք անենք, 100 տարուց ավել չի ապրի, հիմի եկեք ինչքան ուզում եք դեղ տանք ու ինչ-որ բաներ անենք, չէ, ես էլ պիտի ասենք, առաջին պատճառը, հիմնական պատճառը, որ նրանք ապրել են իրենց կյանքը վերջի վերջո, երկրորդ պատճառը, որ որոշ տեսակներ, օրենք հացենիները, որոնք ավելի երկար կյանք ունեն եւ դեռ կարող էին պիտանի լինել քաղաքային տնկարկներում, սխալ է դի,
վատ դենդրոպաթոլոգիական, ոչ թե վատ, ընդհանրապես չարված դենդրոպաթոլոգիական աշխատանքների շնորհիվ տասնամյակներ շարունակ հասել են այն վիճակին, ինչ վիճակին եւ որ հասել են։ Հիմա մենք ինչ անենք, ասենք որ հացենին, օրինակ, կամ այս թեղին, կամ այս հացենին դեռ գրականությամբ 20 տարի էլ ունի ապրելու, մինչև իր կյանքի վերջը, բայց հաշվի չառնենք, որ վերջին 30 տարին մենք նրա այդ այնպես ենք վարվել, որ թույլ չենք տվել, որ այդ 20 տարին ապրի, եւ այդ ծառը, ուղղակի այդ ծառի բունը, այդպես թողենք այդ կանաչ տնկարկում, թե փոխենք եւ այդ կանաչ տնկարկում տեղադրենք մի նոր ծառ, ֆունկցիոնալության տեսակետից, հա, ֆոտոսինթեզի տեսակետից ավելի բարձր ՕԳԳ ունեցող ծառ, որը կկատարի այն ֆունկցիան, որը պիտի կատարի։ Այստեղ ես ամենայն պատասխանատվությամբ ուզում եմ հայտարարել, որ Երևանի կանաչ, առանց այն էլ քիչ կանաչ զանգվածների կեսը զբաղեցված են ոչինչ չանող ծառերով։ Եվ դուք ձեր իրավասությունների մեջ անում եք այն ամենը, ինչ հասկանում եմ կարող եք, այդ թվում նաև ուշադրություն դարձնելով թռչուններին կամ սկյուռերին, բայց միևնույն ժամանակ դուք այդ ամենի մի օղակն եք, ճիշտ է, որպես իրագործող։ Այդ սկյուռերի կամ թռչունների հետ վարվելու կանոնները, ի վերջո 20 տարի հետո, որպեսզի նման խոսակցություն էլ չունենանք, ուր կորան այդ թռչուններն ու սկյուռերը, ինչպես պիտի կազմակերպի, ինչպես ձեր օղակը պիտի համագործակցի կամ ընդհանուր հայտարարի գա այլ օղակի հետ։ Գուցե մենք այս պահին չենք բարձրաձայնում դրա մասին, չհասկանալով, որ կարելի կարող է խնդիր ծագել։ Այդտեղ փորձեմ արձագանքել։ Այդտեղ եւ սա անձնավորված չէ, հասկանանք։ Կանաչ տնկարկների ստեղծումը ունի որոշակի սկզբունք, նպատակ, որ քաղաքում, որ պայմաններում պուրակ է, թե փողոց է, թե եւալին, եւալին, եւալին։ Հիմա այդ պայմաններում կան բազմաթիվ հանգամանքներ, որ պիտի հաշվի առնվի։ Եթե մենք նրան գումարենք կենսաբազմազանության անհրաժեշտությունը, այս կանաչ տնկարկները ստեղծելիս շատ հեռու կգնանք ու չենք կարող տակից դուրս գալ։ Եթե այդ նախ պահանջենք, որ այդ ծառը այդ պայմաններում պիտի աճի, էկոլոգիապես դիմացկուն լինի այդ բոլոր բացական գործոնները, պահանջենք, որ նա լինի գեղազարդ, իր ֆունկցիոնալ նշանակությունը կատարի, եւ հետո թռչունների հարցով եւ ընդհանրապես կենթանական աշխարհի հարցով էլ դա բարի կամքի դրսևորում է, որ լրացուցիչ, եթե հնարավոր է, դա էլ, բայց դա հիմնականը չէ։ Պարոն Վարդանյան, բարի կամքի դրսևորում է, որ ասենք քաղաքը ունենա կենսաբազմազանություն։ Հիմա ես ձեզ այդպես հասկացա, ճիշտ հասկացա։ Քաղաքի կենսաբազմազանությունը պիտի արտահայտի տվյալ քաղաքում, տվյալ քաղաքում։ Ո՞վ է ձեզ այդպեսի բան ասել։ Կներեք, ո՞նց կարելի է նման բան ասել։ Փողոցում պետքա կենսաբազմազանություն չլինի։ Քաղաքում, ներողություն, որտեղ եք քաղաքում, փողոցի ծառերի վրա դուք կարող եք տեսնել եւ թռչունների, եւ այլ միջատների, եւ կենթանիների։ Ի դեպ կներեք, էլի պարոն Վարդանյան, ես գործի բերումով տարբեր կոնֆերանսների եմ գնացել, ինձ տարբեր քաղաքներում, շատ մեծ քաղաքներում աշխարի, ուրեմն ցույց են տվել, օրինակ Մանիլան, որտեղ 20 միլիոնից ավել մարդ է ապրում, դուք գնացեք, տեսեք, թե ինչպես է ամեն ծառի վրա, որը որ ասենք 50 տարին անցել է, ուրեմն այսպես գեղեցիկ բաներ է կպցրած եւ գրած է, այս ծառը պաշտպանվում է պետության կողմից։ Նա որովհետեւ իր 50 տարին անցել է եւ պետությունը այդ ծառը պաշտպանում, եւ ոչ միայն Ֆիլիպիններում, աշխարի տարբեր քաղաքներում ես նման բան տեսնեմ, բոլորին վերջերս ես Ինդոնեզիայում էի, եւ էլի տարան իրանց պուրակները, իրանց անտառները, ամեն ինչ տեսել եմ, ճիշտ է, բնակլիմայական պայմանները ավելի նպաստավոր են, ես հասկանում եմ դա, բայց այն, որ շրջապատը եւ շրջակա միջավայրը, մասնավորապես կանաչ տարածքները շատ խիստ պաշտպանվում են այդ երկրներում, եւ գիտեք ինձ ինչ ասեցին, ասեցին, որ մենք, երբ որ ես տեսա, որ ուրեմն Ինդոնեզիայում տները շատ ցածր են, զարմացա, ասում եմ, դուք բարձրահարկ տներ չունեք, ես ինչու եք սենց անում, ասում եմ, մենք բնությունից բարձր չենք, մենք չենք կարող ծառերից եւ բնությունից բարձր շենքեր կառուցել, իհարկե սա մոտեցում է, բայց որ դուք ասում եք կենսաբազմազանություն, ծառ ժամանակ անցավ, մենք պետքա կտրենք, գցենք, մեզ պետք չի քաղաքում, որպեսզի մենք տեսնենք թռչուն, թիթեր կամ մեկ այլ բան, բայց չէ որ դա, ոչ ոք չի ասում, դա չէ որ տիպիկ քաղաքային
կենսաբազմազանություն, պարոն Վարդանյան, ես պետք է ձեզ դա ասեմ, դուք հրաշալի գիտեք։ Ես հենց կենսաբազմազանության հիմնարկում եմ աշխատում, կենսաբազմազանությունը Անտառում, Դափաստանում, Մարգագետնում, Երևան քաղաքում, Երևան քաղաքի կենսաբազմազանությունը պիտի ունենա գեղազարդ ծառերի, թփերի եւ այլ ծաղկային բույսերի բազմազանություն։ Դա ինչ հնարավորություն կտա թռչնաշխարհին, այդ հնարավորությունը կօգտագործենք, բայց ոչ թե հարմարեցնենք թռչունների կամ կենսական ապրանքը։ Մենք պետք է ամեն ինչ միմյանց հարմարեցնենք, ոչ թե որովհետեւ մենք սիրում ենք ինչ որ կենդանական ապրանք։ Եթե բոլոր հանգամանքները հաշվառեն, չեն կարող հարկագիծ դառնալ։ Բայց նախ կարող ենք երկրորդ հերթին այդ միայն մեկ անձով կամ մեկ կազմակերպությամբ կամ մեկ համայնքի շրջանակներում որոշելու խնդիրը չի։ Այստեղ մենք իրականում չենք հակասում մեկս մյուսին, խնդիրը մոտեցումն է, ոչ մի սթափ հոգեբանական անությամբ բնակիչ, անգամ եթե նա չունի որևէ տեղեկություն կանաչի եւ բույսի մասին, մի բան է հասկանում միայն, որ մենք սարսափելի օդի ավազանում ենք առնվազն մեր քաղաքում եւ խոշոր քաղաքներում, երկրորդը մենք չունենք ստվերային հատված, եւ երրորդը անգամ գեղագիտական տեսանկյունից Երևանի կանաչապատումը առնվազն, չեմ խոսում, չեք պատկերացնում ինչպիսի վիճակ է Վանաձորում, Գյումրիում, Արտաշատում, Մասիսում, սարսափելի, Երևանը պետք է դեռ շատ ձգտումներ ունենա հուսատեսակների մահացության տեսանկյունից, եւ մենք չունենք այդ ընդհանուր ռազմավարությունը մոտեցման, սա է խնդիրը։ Հիմա որ օրինակ Երևանի կանաչապատումը կատարում է հսկայացավալ աշխատանքներ Երևան քաղաքում, հիմա ես կուզեմ ուղղել ձեզ հարց, օրինակ այդ աշխատանքներում ինչը ձեզ դուր չի գալիս, կան բաներ, որոնք դուք համարում եք, որ ճիշտ չի արվում, օրինակ մենք իմ կարծիքով հիմա փոխում ենք այն ամենը, ինչը որ ուղղակի այնտեղ կանգնած է եւ իր ֆունկցիան չի կատարում, տեղադրում ենք ավելի ֆունկցիոնալ, տեղ-տեղ տեղադրում ենք ավելի գեղազարդ, հիմնել ենք արդեն երրորդ 3 անտառներ, ամեն մեկը մոտ 10 հեկտարի վրա, բավականին մեծ ծավալով աշխատանքներ են կատարել։ Հիմա օրինակ ես որպես այդ կառույցի ղեկավար շատ կուզենամ ձեր կարծիքը լսեմ։ Հիմա այս ամբողջ այսպես ասած սակուրաների process-ում իմիջիայլս փոխել ենք մոտ 500 ծառ, բայց սակուրաները դրա մեջ կազմում են 43-ը, աղմուկը սակուրաների ավելի մեծ է, դա ունի, նորից եմ կրկնում, ունի որոշ անձանց նեղ շահեր է սպասարկել այդ աղմուկը, թողնենք մի կողմ, բայց սակուրաներն էլ ենք շարունակելու, այո շարունակելու ենք, եւ Մոսկովյան փողոցը ինչպես որոշված է, որ պետք է լինի սակուրաներով զարդատված, այնպես էլ այդ փողոցը շարունակելու է, հասնելու է մինչև Խանջյան, սակուրա ծառատեսակներով զարդարված, դա աշնանը, աշնանը, գարնանը, այսպես փուլ առ փուլ է արվելու, փուլ առ փուլ է արվելու, մենք չենք կարող միանգամից, տեսեք թեղիները, լսենք այնուամենայնիվ Տիկին Արամյանին, մենք այսինքն ձեր հարցի պատասխանը, որ այստեղ յուրաքանչյուրս բացարձակապես համոզված է, որ չկա ներկաներից մեկը, ով չի ցանկանում իրապես գտնել առնվազն հանրության մեծամասնության եւ փոքրամասնության կարծիքը հաշվի առնելով որոշակի լուծումներ, եւ ես գիտեմ, որ այն աշխատանքը ֆունկցիոնալ կանաչապատման տեսանկյունից, որը կատարում է ձեր ղեկավարացուակը, միայն ողջունելի է բնակչության մեծամասնության կողմից, եւ այն մարդիկ, ովքեր անգամ չեն էլ հասկանում այդ խնդրից, գիտեն, որ արվում է ճիշտ աշխատանք, բայց ճիշտ աշխատանքի մասին մենք, որը 95%-ը կարող է լինել, մենք հիմնականում չենք խոսում, մենք խոսում ենք այն տոկոսների մասին, որոնք անհանգստություն են առաջացնում բնակիչների շրջանում, ինչ կարծիք է, կա որևէ մեկը, որ գիտի ոչ մի ֆունկցիոնալություն չունեցող ծառալն է, նա վտանգ կարող է ներկայացնել, ընկնել ինչ-որ մեկի գլխին եւ սպանել, եւ ոչ ոք չի կարող վիճել, որ միանշանակ այդ ծառը օր շուտ պետք է հանվի, բայց որպես քաղաքացի թույլ տվեք ես ասեմ, որ ես կարծում եմ անգամ 2 տարի կենսունակություն ունեցող ծառը ինձ համար պետք է ապրի, եւ մենք փոխարինենք ֆունկցիոնալ կանաչապատման տեսանկյունից նրանք, որոնք այլևս վաղուց կենսունակ չեն եւ վտանգավոր են։ Դա էլ ունի իր, այսպես ճիշտ եք ասում, մենք էլ կուզենայինք այդպես լինենք, վերցնենք նույն Սայատնովա Պողոտայի թերիները, որ մենք փոխարինեցինք սոսի գնդաձև, սոսի արևելյան գնդաձև տեսակով շատ ֆունկցիոնալ եւ շատ թանկարժեք ծառերով ենք, ծառերով ենք փոխարինել, տեսեք հիմա վերցնենք այնտեղ, ասենք թե կա 2 թեղի, որոնք
դեռ ձեր ասածով 2 տարվա կյանք են ունեն։ Այդ թերիները հանդիսանում են վնասատուների ուղակի շտեմարաներ, բներ։ Հիմա թողելով այդ 2 թերին, նախ այդ փողոցը չէինք բերի վերջնական տեսքի, չնայած այնտեղ չկար։ Նու վերցնենք թե կար։ Ձեր ասած դեռ կար ծառ, որը մի 5 տարի էլ կարող էր ապրել։ Բայց այստեղ ունենք մեկ այլ խնդիր։ Թողելով այդ ծառը իր վնասատուներով, որտեղ վնասատուները ձմռանը այսպես ձմեռում են եւ բարգավաճում են, այնուհետեւ տարածում են կողքի ծառերի վրա, մենք չենք կարող դա անել։ Եթե նկատել եք, մենք կտրելով, հեռացնելով այդ թեղիները, նույնիսկ ամբողջ հողն ենք հեռացնում այդ տեղից։ Եվ լրիվ նոր հող ենք ամեն դեպքում, իհարկե վնասատուներ կգան կողքի փողոցից այն մեկ տեղի, բայց թողել այդ 1-2 տարը հանուն, ծառը հանուն այդ 5 տարուն կամ 2 տարուն, դա մասնագիտական առումով ուղղակի սխալ է։ Ես ուղղակի զուտ ուզում եմ եւ ձեզ ասել, եւ որ հանրությանը հասկանալի լինի, որ այո, կարող են լինել փողոցներ, որտեղ փոխարինվում են ծառերը, իսկ ծառերը պետք է լինեն մեկ տեսակի, նույն ձևով, նույն սաղարթով, որովհետև սա մայրաքաղաք է։ Եվ այո, այդ ճանապարհին կարող են հանդիպել 1-2 ծառ, որոնք կիսակենսունակ լինեն, եւ այո, մենք ստիպված ենք լինելու նրանց նույնպես հեռացնել, որպեսզի ունենանք նաեւ ամբողջ։ Որքան էլ որ խոսվում է նոր անընդհատ տնկվող ծառերի մասին, եղանակը եւ ոչ միայն Երևանում, ընդհանուր երկրագնդում անընդհատ տականում է, ու դրա մասին շատերն են վկայում։ Երևանում էլ կա ստվերի խնդիր։ Այս մասին ու ոչ միայն բաց թեման զրույցը շարունակելու է մասնագետների հետ տաղավարում քիչ անց։ Քաղաքացիները շատ հաճախ նաև ականատես են լինում, թե անհայտ մարդիկ ամեն մեկն իր ցանկության պայմանավորված անհասկանալի հեղուկներով ջրում քաղաքային ծառերը, վնասելով դրանց, արդյունքում մենք ինչ-որ ժամանակ անց դրանք կորցնում ենք։ Այս մասին ու ոչ միայն բաց զրույցը շարունակվում է, մենք վերադառնում ենք։ Ուզում եմ այդ սակուրաների թեմայի շուրջ, եթե մենք ազգային առանձնահատկություններից կամ սիմվոլներից ենք խոսում, արդյոք հնարավոր է, եթե սակուրան ուրիշ երկրի կամ մշակույթի մի մաս է համարվում, ինչքանով էր ընդունելի կամ կարելի ծիրաներին կամ նռնենին տեսնել նույն այդ շարքում։ Եթե կարելի, ես 2 բառով ասեմ։ Խնդրեմ։ Փողոցային դա տնկարկ է, հենց Մայթեզրին, չէ՞, ինչ վերաբերում է սակուրային մոսկովյան փողոց։ Չի կարելի, կան ստանդարտներ, որտեղ չի կարելի փողոցային տնկարկները զբաղեցնել մրգատու, առավել եւս շիրա տվող ծառերը, որովհետեւ նախ դրանք կհանդիսանան մարդկանց սայթակելու եւ անկնելու, բան եւ անվտանգության եւ տարբեր նկատառումներից ելնելով կան ստանդարտներ, նույն քաղաքային կանաչապատումն էլ ունի ստանդարտները, եւ եթե մեկ դեպքում օրինակ անտառ տնկարկներ հիմնելու, անտառային պուրակներ հիմնելու պայմաններում մենք լայնամասշտաբ ձևով օգտագործում ենք, այո, մեր ծիրանենին, ինչու՞ չէ, նաեւ այլ տարբեր պատգատուներ, նույն երաբլուրում էլ ենք օգտագործել վերջերս հիմնված, բայց ապա փողոցային Մայթեզերին գտնվող այդ տնկարկներում դրանք ուղղակի կատեգորիկ հակացուցված են նման ծառերի։ Ձեր պատասխանի ընթացքում հիշեցի, որ այո, նման խնդիր ունենք, թթենիներն են շատ Երևանում եւ շատ են, բայց ոնց որ արդեն քիչ է։ Այո, բակային տարածքներում, այնուամենայնիվ Շիրայի դեռ ոչինչ, բայց այս Մայթեզրին եւ որ ուրեմն Մայթերն են եւ այդտեղ մարդկանց հոսքն է, այդտեղ կատեգորիկ արգելվում է եւ ճիշտ չի մրգատու, առավել եւս այնպիսի մրգատու ծառեր, որոնց միջքը բավականին քաղցր է եւ շիրայ առաջացնում պատուղն անկնելուց հետո, դա նաեւ անվտանգության խնդիր է։ Տասնամյակներ առաջ փորձել են, չի արդարացել այդ պատղատուներով քաղաքային կենտրոնական փողոցներ։ Սա շահարկվող ամեն դեպքում իմ ականջին հասած մանիպուլյացիաներից մեկն է, չգիտեմ ճիշտ տեղին եմ օգտագործում մանիպուլյացիա բառը, առաջարկներից մեկն է։ Ազգային ծառը, ինձ ով կբացատրի։ Ասենք սոսին է մեր խորհրդանիշ հանդիսացող։ Այդ սոսին բերեցիների համար խորհրդանշական լինի, բայց ոչ թե ազգային։ Ազգայինը ծառի դեպքում ո՞րն է։ Ասում են հայկական ծառեր դնեիք, ի՞նչ հայկական ծառ։ Ներողություն, ես խոսքը էնդեմիկ տեսակների մասին է, բայց դա երկրորդական չեն կարող ճիշտ արտահայտել։ Ուրեմն
Հայաստանի բնաշխարում կան տիպիկ էնդեմիկ կոչվող, այսինքն միայն այս տարածքում Հայաստանի բնորոշ բույսեր են։ Բայց այդ Հայաստանի բնորոշ էնդեմիկ ֆլորայի ներկայացուցիչները այնպես չի, որ նրանք Սարատովայի պողոտայի կամ Մաշտոցի պողոտայի համար են։ Նրանք Հայաստանի ֆլորայի խորհրդանշական, Հայաստանի ֆլորայի ինքնուրույնությունը, ինքնատիպությունը արտահայտող բույսեր են։ Բայց քաղաքային պայմաններում մենք առաջին հերթին, քիչ առաջ էլ ասացի, կրկնում եմ, պիտի այդ քաղաքի պայմաններին դիմացող և գեղազարդություն արտահայտող։ Ես փորձեցի այդ հարցին անդրադառնալ, որ եթե մենք սոց հարցում անցկացնենք բնակության շրջանում, մեծ մասը չեն ասի ֆունկցիոնալ նշանակությունը որն է։ Ինչ անշան, ես դսել եմ այս պրոցեսներում, այս վերջին ամիսներին, ինչ անշանակում ծառի ֆունկցիոնալ նշանակություն, ծառա էլ, և ծառի նայում են բնի ներքևի մասում, ասում են ծառա ուր է կտրում, թե որտեղ է ֆոտոսինթեզը, որտեղ է թթվածին արտադրելը, և այդ ծառը այդ գեղազարդությունը ունի, որ այնտեղ արտահայտի, թե ոչ։ Եվ բացի այդ, մեր նախորդ հարյուրամյակի 50-ական թվականների ընթացքում այն ժամանակ շատ ճամանապարհ էր, ես այդ ինտրադուկցիայի բույսերի ներմուծման ճանապարհով անցել եմ, այն ժամանակ այն քիչ թվով ծառատեսակներ, որ Երևանում Հայաստանի պայմաններում կանաչում էին, այդտեղ ամերիկյան թխի է, ամերիկյան թխի կա, որը լատիներենան Acer negundo է, դենդրոլոգները, ծառագետները հումորով ասում են Acer nigotni, պիտանի չի, գեղազարդություն չունի, բունը ծռմռված, քայքայված Այլանդ կա, որը ինվազիվ է, ահա որ դրա դեմ պայքարել չի լինի։ Ներողություն, փոքրիկ հասկանալու համար, գեղազարդ, որ ասում եք, եւ ֆոտոսինթեզի առումով շատ ավելի ֆունկցիոնալ, դրանք ասեմ, համադրվող չեն, դա նույն ծառը չի կարող հանդիսանալ, դա տարբերություն է։ Նույն ծառը նաեւ գեղազարդ պիտի լինի։ Ահա։ Ծառը, եթե կանաչի, նա ֆոտոսինթեզ կատարում է։ Գեղազարդ է, թե տնտեսական նշանակությունի, թե նրանից գերան ենք ստանալու կաղնի հաճարենը, սաղարթի ծավալը կապ ունի, սաղարթի ծավալը, սաղարթի հզորը, սակուրաներին ընդդեմ բանախոսները այդ առումով էին հենց այդ, հա, բայց որ չեն ապահովում, սակուրայի փոքր սաղարթ ունեցող նաև կա, օրինակ գնդաձե վակացիա, վերջին շրջանում, վերջին տարիներին շատ են քաղաքը լցել, նա ընդամենը կանաչ է փոքր սաղարթով, էլի չի ստվեր, չի առաջացնում, բայց ընդամենը կանաչ է, գեղազարդությունը արտահայտում է, սա մեր սովորական սպիտակ ակացիայի պարտեզային ձևն է, որը գնդաձև է ընդամենը, այդ գնդաձևությունն է, գեղազարդությունը կարող լինել գնդաձևությամբ արտահայտվի, բրգաձևությամբ սաղարթի, կաղնին օրինակ ունի բրգաձև, գեղեցիկ, լացող ձև ունենա, այս սակուրան վերջին 2-3 տասնամյակների ընթացքում Հայաստանում, հատկապես Երևանում, երբ եկել են այդ մասնավոր ֆիրմաները, կանաչապատման տնկանույթ վաճառում են, նրանք շատ են բերել, թանկարժեք, և վերջին տասնամյակներում շատ է Եվրոպայից ներմուծվել պարտեզային ձևեր հասկացողությունը։ Պարտեզային ձև նշանակում է ստանդարտ կաղնու կամ սպիտակ ակացիան ունենա ոչ ստանդարտ, ոչ մայրական ձևին համապատասխան սաղարթ։ Այդ ոչ ստանդարտները կանաչապատման մեջ գեղազարդության բարձր ցուցանիշ ունեն, գեղազարդությամբ գնահատում են։ Ինձ հուշում են, որ ես ունեմ հաշված ռոպեներ, եւ ես հաշված ռոպեները կուզեմ մի հարցի շուրջ կենտրոնացնել, ներողություն, հարգելի հյուրեր։ Եթե մենք խոսում ենք, որ այժմ հստակ մեծ աշխատանքներ են տարվում, եւ մյուս կողմում էլ գիտենք, որ Երևանն ունի եւ ինչ մասշտաբի ունի այդ խնդիրը, տարիների առումով, ժամանակի առումով, երբ ենք վերջապես հայտարարելու, որ Երևանն այլևս ստվերի խնդիր չունի, ինչքան ժամանակ է պետք, մենք կտեսնենք, մեր թորները կտեսնեն, աշխատանքները եղածի կտևի մոտ 10 տարի, ինչը որ պետքա փոխարինի, որ այլևս անպիտան է, բայց դրանք հաջորդեն, հաջորդները, այնպես որ դա անվերջանալի դինամիկ մի process է, որովհետև գործ ունենք բնության հետ, իսկ երբ կտեսնենք ստվերոտ Երևան, ես իմիջայլոց թույլ տվեք ասեմ, որ այս փոփոխությունները կատարելուց հետո մենք կտեսնենք ստվերոտ Երևան, ինչ վերաբերվում է սակուրաներին, սա էլ պետք է հասկանանք, որ սակուրաները հատուկ ընտրվել են այնպիսի վայրում, որտեղ մայթի լայնությունը գրեթե 1 մետր է, այնտեղ մեծ սաղարթ չէր տեղավորվի, իզուր թող չխոսեն, այդտեղ կար երկու տարբերակ, կամ փոքր սաղարթով ծառ տեղադրել, կամ ընդհանրապես ծառ չտեղադրել։ Հանգամանք հաշվի առնելով, եւ ես չի որ պետք է ասել, Մոսկովյան փողոցը մեր քաղաքացիները բոլորս անցնում ենք, անցեք, տեսեք, եւ պետք է Թամանյանի, Արձանի եւ Կասկադի դեմը չփակել, եւ դա հատուկ է ընտրված եղել համեմատաբար
միջին սաղարթ ձևավորող ծառ։ Հարցիս պատասխանը լսելով։ Եթե հարցին հարցի պետք է պատասխանենք, որովհետև այլ տարբերակ չունենք։ Արդյոք մենք կարող ենք մեզ թույլ տալ այսօր այնպիսի կանաչապատում, որը որ մեզ երբևէ թույլ է տալու ունենալ անվտանգ քաղաքային միջավայր։ Այսօր սկսել ենք։ Դա ամենակարևորն է, որ այսօր քաղաքային իշխանությունները գոնե պատրաստ են տրամադրեն եւ տրամադրում են այն բոլոր ռեսուրսները քաղաքում գրագետ, ֆունկցիոնալ եւ հեռաներակային կանաչապատում իրական։ Եթե սովետական ժամանակաշրջանում միգուցե գումարը չի բավականացվե, սոսիների հետ տեղադրվել են նաեւ այս թեղիները, որոնք շատ ավելի էժան ծառատեսակներ են։ Այժմ քաղաքային իշխանությունը իր կողմից գնված ձեռք բերված բոլոր ծառերը շատ թանկարժեք, գոյություն ունեցող նույնիսկ եվրոպական շուկաներում մեծ ֆունկցիոնալություն եւ մեծ թանկարժեքություն ունեցող ծառեր են։ Սա մեր կյանքի ու առողջությանը վերաբերող ամենաուղիղ հարցերից մեկն է։ Մարդը կարող է ապրել շատ այլ հանգամանքներում, բայց առանց մաքուր օդի ապրելը անհնար է։ Մեզ համար չկան փակ թեմաներ, հերթական թեման կբացենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալ եմ։